Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, Մոխրոտի երազները հեռուստասերիալի նոր սերիաները չափազանց հետաքրքիր իրադարձություններով լի են։ Հեռուստասերիալում սիրված հերոսները անցնում են տարբեր փորձությունների միջով, ինչպես արդեն պարզ դարձավ, Էմիլը պատմեց ողջ ճշմարտությունը Էլլային, ինչից հետո Էլլան փորձեց սպանել Էմիլին։ Հրաչուկն ու Ժանը կարծես թե վերջնականապես բաժանվեցին, բայց ուրախացնելով նրանց երկրպագուներին նշենք, որ առաջիկա սերիալ նրանք միասին տեսարաններ ունեն ու չի բացառվում, որ զույգը դեռ հաշտվելու է։ Նշենք, որ հեռուստասերիալում կտեսնեք նոր կերպարի, նոր հերոսի, ում մարմնավորելու է սիրված դերասան Նիկոլայ Եղիազարյանը։ Դերասանը մարմնավորելու է հարուստ փեսացուի կերպար, սակայն Նատայի թե Անջելայի համար կիմանաք, եթե շարունակեք դիտել հեռուստասերիալը։ Սիրելի հետևորդներ, նոր հերոսի մասնակցությամբ բացառիկ տեսարաններ տեսնելու համար դիտեք այս տեսանյութը մինչև վերջ, գրեք մեկնաբանություն ություններում ըստ ձեզ Էմիլն ու Էլլան կհաշտվեն թե ոչ, եւ անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին առաջիկա հետաքրքիր նորությունների համար։ Նատալիա, ախչի մի բան երկելի։ Ինչ երկեմ, մամա։ Վայ, բայց ինչի համար էլ 7-ը տարի դաշնամուրի գնում։ Մի բան երկելի, ուրախ անցնի։ Ես լրություն չեմ սիրում, պիտի աղմուկ լինի, բալես, տարմիջ պիտի աղմուկ լինի։ Լուսի, ինքո ախպեր, ինչո շատ երկար չմնաց իր սիրասունքերի գիտանը։ Չգիտեմ։ Դու ինչ գիտես, ինչ գիտես։ Ոչ մի բան չգիտեմ, մամա, թող գործանը։ Մի մաղջիկը գործանում, մի մաղջիկը հաստագնում, վայ։ Մունաթով խոսում։ Այ, մենք գնայ դու։ Համոսանց ջան։ Հատենց։ Որ հաջորդ անգամ իմ մնաց քեզ ոնց սպայս։ Որ չկրկնդի եղ։ Ես ինձ երջա ոնց հետ ես խոսում։ Հա, լսել եմ։ Սկինա, կարա մի բան էլ ավել ասի։ Դուրում են դու քեզ տրի։ Տենց լավ, ուրեմն պիտի չափես։ Ես հիմա ասեմ խոսում եմ։ Ռեյքինը։ Ես լուսացի չեմ ոնց էլ դես խոսում։ Լավ, լուսացի քինը կարա մի բան էլ ասել։ Ուրեմն դու պիտի չափը կանցնես։ Շակլի սոված չես։ Չեմ։ Ոնց չարավոտից ոչ մի բան չես գրել։ Պապաս կգա կուտեմ։ Պապատ որ գա ու իմանա դու միչև հիմա ոչ մի բան չես կերել։ Էլենի, մենք աղջիկ են գրվում ոչը։ Բարև ձեզ, բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև ներ։ Նարեկը մեզ ներքաշել է TikTok-յան արդեն գործերի մեջ։ Աջիկ ջան, բոլորս էլ մեր խնդիրն ունենք ունեցել։ Դժվարությունները։ Աղջիկ ջան, ոչ մեկս կյանքն էլ հալածյուղը պես չի եղել, բոլորը դժվարություններ տեսել։ Ո՞նց է դատում ես, գրացի։ Աղջիկ ջան, բոլորիս կյանքն էլ հալածյուղը պես չի անցել, բոլորը դժվարություններ են ունեցել։ Բարի օր սիրելիները, սեսա միանգամից ձեզ սիրուն եմ ողջունում, Վահան կողքս։ Վահան էլ ձեզ ողջունում այսօր, բոնուսա, հենց սիրուն եմ ողջունում, Վահան էլ կողքսա, դե մի բան ասեմ հետևորդին։ Հենարից հասկացաք, որ ես հիմա գտնում եմ Արմենիայի Տիգրանում եւ եկել եմ ձեզ հիշեցնելու, որպեսզի այսօր 21:30-ին բաց չթողնեք Մոխրոտի երազների հերթական հետաքրքիր սերիան, ինչպես նաեւ երկու շաբթի ծուրփաթ 21:30-ին միացնում եք Armenia TV-ին եւ դիտում եք Մոխրոտի երազները։ Իսկ այսօրվա իմ գեղեցիկ դիմահարդարումը եւ ես հյուսիկը գեղեցիկ, մեր գեղեցկուի դիմահարդար Կիցին է արել։ Այդպես բոլորիդ լավ օր։ Բարի ուշ երեկո բոլորի։ Այսօր մենք թեյ սեղանի շուրջ հավաքվել ենք շատ կարևոր մարդկանցով։ Իրականում ես եմ եւ Գայանեն, շատ-շատ կարևոր մարդ է, շատ, որովհետև բացի այն, որ հանդիսանում է Մոխրոտի երազները, այս պահի դրությամ Մոխրոտի երազները հեռուստասերիալ այստեղ աղմուկ է ռեժիսորի օգնականը, նաև զբաղվում է մեր ինստագրամյան
էջերով իմ եւ մոխրոտի երազները, այսինքն ձեր բոլոր հարցերի, ձեր բոլոր նամակների պատասխանում է ինքը, խնդրում եմ, իմացեք իրեն, ճանաչեք իրեն, եւ այսուհետ շատ ավելի կարեւոր հարցեր կարող եք հղել, որովհետեւ արդեն գիտեք իրեն։ Մի խոսքով այսօր հավաքվել են, որովհետեւ շատ կարեւոր հարցեր են քննարկվում, շատ հետաքրքիր բաներ են ձեզ սպասվում։ Ո՞նց կարող ես անդադար վազել ինչ-որ մեկի հետևից, ով քեզ բացարձակ չի սիրում։ Իսկ դու ինքնասիրություն ունես, թե չգիտեիդ, որ քեզ չեմ սիրում։ Ախր մեր դեպքերը տարբեր են։ Հավատար ու ինչ լավ է։ Ինչ ես ողբդ կապել, ամոթա վերջ դու։ Ինչ ես ենց արեցիր։ Ինչի աման ինչ պճացրեցիր, մամա։ Դու հասկանում ես, որ դու ես քայլով ինձ դժբախտացրիր։ Շտ, մամա, շատ ա սիրում, փող, իսկ Լևոնը դրանից զուրկ ա։ Սստա։ Ու մերում, հեր ինչ կարելա, ալում եք արդը։ Պատկերացնում եմ